Չինաստանում նոր կորոնավիրուսից մահացածությունը կազմում է վարակվածների ընդհանուր թվի 2.1%-ը։ Կորոնավիրուսի զոհերի թիվը հասել է 427-ի, վարակվածներին շուրջ 20629-ն է, որից ավելի քան 2700-ը գտնվում են ծանր վիճակում։ Չինաստանի Սիան քաղաքում գտնվող մեր հայրենակցուհի Անժելա Միքայելյանը շաբաթը մեր հեռախոսակապի միջոցով ներկայացրել է իրենց քաղաքի վիճակն այս պահի դրությամբ։ Այս պահի դրությամբ մեզ մոտ 55 հիվանդ կա։ Քաղաքը ընդհանուր առմամբ բաց է, հասարակական տրանսպորտը աշխատում է նորմալ, քաղաքից ելքում ուտքը որևէ կերպ սահմանափակված չէ, նորմալ աշխատում են մետրոն, բացառությամբ մի քանի կայարանների և մի քանի գծերի, և կարծես թե նորմալ աշխատում է օդանավակայանը նաև, համենայն դեպս ըստ պաշտոնական տեղեկատվության։ Անժելա Միքայելյանի խոսքով ամեն օր պաշտոնական հաղորդագրություն են ստանում երկրում տիրող իրավիճակի, ինչպես նաև այն թաղամասերի, շենքերի վերաբերյալ, որոնք գտնվում են կարանտինային գոտում։ Դուրս առհասարակ չենք գալիս, որովհետև վարակվելուց վախենում ենք, այո, և վախը ռեալ է, հիմքեր ունենք, գրեթե ամեն ինչ պատվիրում ենք օնլայն, այդ թվում նաև սննդամթերք, ջուր և այլ անհրաժեշտ պարագաներ, որոնք գալիս են անմիջապես մեր շենք, առաքիչները բերում են անմիջապես մեր շենք, շենքից ելքում ուտքը ի դեպ արդեն գրեթե 3-4 օր է էլի անձահաստատող փաստաթղթերով է, և արդեն մոտավորապես 2 օր է առաքիչներին չեն թողնում առհասարակ շենք մտնել, մենք ինքներս ենք ընդառաջ գնում և իրենցից վերցնում ինչ-որ անհրաժեշտ է։ Հաշվի առնելով միս մսամթերքի հետ կապված նախազգուշացումները, միս մսամթերք չենք օգտագործում առհասարակ, սնվում ենք բանջարեղենով, լապշայով, բրնձով, չենք դրգում։ Մեր զրուցակցի խոսքով ցանկություն կա և մտածում են Հայաստան վերադառնալու ուղղությամբ, բայց դեռևս վերջնական որոշում չեն կայացրել։ Առաջիկա օրերին մասնագետների նախազգուշացմամբ սպասվում է, այսպես ասած, համաճարակի պիկը, և գուցե դրա ավարտից հետո ինչ-որ քայլեր ձեռնարկենք, բայց դա անձամբ մեր որոշումն է։ Այստեղ ապրող մեր հայրենակիցների խմբային չաթերում էլ շատ ենք հանդիպում գրառումներ, որ մարդիկ իրոք ցանկություն ունեն վերադառնալու և որոշումը ընդունված է, բայց տարբերակ չկա և միջոցներ չկան։ Չինաստանից հնարավոր է դուրս գալ միայն Aeroflot ընկերության ինքնաթիռներով, փետրվարի 4-ին իրենք իրականացնելու են վերջին չվերթը, ասում է Անժելա Միքայելյանը։ Aeroflot-ը նույնպես կրճատել է իր չվերթները Չինաստանից և թրիչներ իրականացնում է խոշոր քաղաքներից՝ Պեկինից, Շանհայից, Քուանջոյից և Հոնկոնգից։ Հայաստանի արտգործնախարարության հետ կարճ, ոչ բարդ և չգիտեմ, այս պահին բարձ չեմ գտնում հարաբերությունները, պարզապես կներկայացնեմ սքրինի տեսքով, կուղարկեմ ձեզ անպայման մեր կարճ երկխոսությունը, եթե այդպես կարելի է ասել, որը մենք ունեցել ենք Messenger-ում, միակ տարբերակով, որով կարողացա Չինաստանից կապվել արտգործնախարարության հետ, կարծում եմ դա բարերից ավելի խոսուն կլինի։ Կարանտինային շրջան, որպես այդպիսին, երկրի մասշտաբով չկա, իսկ քաղաքները, որոնք կարանտինային գոտում են այս պահին, նախատեսվում է, որ այդպիսին կշարունակեն մնալ առնվազն մինչև ապրիլ ամիսը։ Իդեպ, հայտարարվել է, որ մինչև ապրիլ ամիսը փակ կլինի Չինաստանի բոլոր ուսումնական հաստատությունները, բուհերում գարնանային արձակուրդը հետաձգվել է մինչև ապրիլ ամիս։ Օրենքով քրեական պատասխանատվություն է նախատեսվում այն մարդկանց համար, ովքեր առանց կառավարության թույլտվության ինքնակամ կվերսկսեն աշխատանքները ուսումնական հաստատություններում։